Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն այսօր ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների նորանշանակ դեսպան Ջոն Հեֆերնին հավատարմագրերի պատճենի հանձնման կապակցությամբ։ Արտգործնախարարության մամուլի և տեղեկատվության վարչության փոխանցմամբ Հեֆերնը նշել է, որ Միացյալ Նահանգների վարչակազմը կարևորում է Հայաստանի հետ համակողմանի գործակցության զարգացումը և հավաստիացրել է, որ կանի առավելագույն է երկկողմ հարաբերություններն առավել ամրապնդելու համար։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգների դրական ներգրավվածությունը Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացում։ ՆԱՏՕ-ում Միացյալ Նահանգների առաքելության ղեկավարի տեղակալ Ջոն Հեֆերնին Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնում Բարակ Օբամայի վարչակազմը առաջադրել էր այս տարվա մայիսին, ամերիկյան սենատը նրան հաստատեց սեպտեմբերի վերջին։ Պահպանենք թռչկանի ջրվեժը քաղաքացիական նախաձեռնությունը այսօր դիմում է ներկայացրել բնապահպանության նախարարություն, պահանջելով անհապաղ դադարեցնել փոքր հեքի շինարարությունը հանրապետության ամենաբարձր և ամենաջրառատ ջրվեժի տարածքում, որը ճանաչվել է բնության հատուկ պահպանվող տարածք։ Նախաձեռնության ակտիվիստ Արմեն Վերմիշյանի խոսքով որևէ նշանակություն չունի, թե հեքը ինչ քանակությամբ ջուր է վերցնելու ջրվեժից, քանի որ բոլոր դեպքերում վնասվելու է բնության այդ հուշարձանի հիմնական բաղադրիչը՝ ջուրը։ Մենք ներկայացրել ենք օրենքային կետերը, որոնք խախտվել են մասնավորապես բնապահպանության նախարարության կողմից, մասնավորապես ուրեմն փորձաքննության ՊՕԱԿ-ի կողմից տրված են իրավական ակտերը, որոնց հիման վրա այդ խախտումները իրականացված են, մեր պահանջները շատ պարզ են, հստակ են, պետք է չեղյալ հայտարարվի տվյալ ուրեմն փորձաքննական եզրակացությունը և վերանայվի այս, ես չեմ խուսափում այդ բառը ասելուց, այս աբսուրդ ծրագրից։ Բնապահպանության նախարարության ջրային ռեսուրսների կառավարման գործակալության աշխատակից Հարություն Հարությունյանի փոխանցմամբ նախարարության տված ջրօգտագործման թույլտվությունը նախնական է, ինչ վերաբերում է ՀԵԿ կառուցելու թույլտվությանը, ապա Հարությունյանի խոսքով դա միայն Լոռու մարզի Մեծ Պարնի համայնքի ավականու որոշմամբ է եղել։ Հիմա ստացվել է, որ մի կողմից կա որ բնության հատուկ պահպանվող տարածքը, որ մեր նախարարության հնդրասման հիմնական գործունեությունը, մյուս կողմից գործարար, որը ունի բոլոր փաստաթղթերը օրինական և ուզում է դա այդ շինարարությունը իրագործի։ Բնապահպանության նախարարության նպատակը նա է, որպեսզի չկպնի թռչկան ջրվեժի արժանիքներին, բայց միևնույն ժամանակ մենք նաև մտածում ենք, ոնց կարելի է նորից այդ վնասները մինիմալ հասցնել։ Հանուն կայուն մարդկային զարգացման հասարակական կազմակերպության նախագահ Կարինե Դանիելյանը հակադարձում է, թե առանց բնապահպանության նախարարության փորձակնության չէր կարող տարածքում շինարարություն սկսվել։ Ուրեմն իմացեք ճիշտը, նոր ասեք։ Չէ, շինարարության թույլտվությունը տալիս է համայնքը, որի վարչական տարածքում գտնվում է տվյալ փորձակնության։ Չէ, ոնց փորձակնություն։ Հիմա ներողություն, փորձակնության ժամանակ նախարարությունը ասել է, որ միայն գարնանը, եթե բար արի, նորեն ժամանակ դու կարող ես օգտագործել և գործարարը դրան համաձայնվի։ Բնապահպանության նախարարության ներկայացուցիչն այդուհանդերձ ընդունում է մեղքի իրենց բաժինը։ Դեմի ստացվելա, որ նախարարությունը այդ թույլտվությունը տվել է, հասկացան։ Ստացվելա, որ հիմա եկավ այդ բնության հուշարձանը։ Հիմա ես էլ նորից բացատրում եմ, նախարարության հիմա միակ նպատակն է, որպեսզի ձեզ հետ միասին, բոլորս իրար հետ մի ճիշտ երկ գտնենք, ճիշտը, ասենք թե սխալ ա եղել, ինչ արդեն անցած էտապում է, ճիշտը, եկեք ճիշտը ընենց անեք, որ ճիշտ լինի։ Հոկտեմբերի 17-ին նշվում է աղքատության վերացման միջազգային օրը։ Այն հրճակվել է 1992 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից, որը արդիվ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակն ու ՕԿՍՊԱՄ կազմակերպությունը նախաձեռնել էին աղքատության անկախության 20 տարիներից հետո թեմայով ֆոտոցուցահանդես։ Լուսանկարներում պատկերված էին հեռավոր մարզերի գյուղերում բնակվող մարդիկ, ովքեր մեծ դժվարությամբ են կարողանում պահպանել գոյությունն ու մեծացնել երեխաներին։ 2009 թվականի տվյալներով Հայաստանում աղքատության մակարդակը գնահատվում է 34.1%, իսկ ծայրահեղ աղքատությունը գնահատվում է 3.6%, գյուղերում աղքատության մակարդակը կազմում է 37.9%։
Oxfam կազմակերպության հայաստանյան գրասենյակի տնօրեն Մարգարիտա Հակոբյանի համոզմամբ Հայաստանում աղքատության ամենախոսում պատճառը մարդու իրավունքների ոտնահարումն է։ Աղքատությունը հետևանք է անհավասարության։ Իհարկե կան նաև գլոբալ խնդիրներ, որոնք էլ ավելի են բարդացնում իրավիճակը մի շարք երկրներում։ Հատկապես հրատապ արյական են կլիմայի փոփոխության հետ կապված խնդիրները, որոնք մեծ ազդեցություն են ունենում բարձրաստիճան այժմ գյուղատնտեսության վրա, տեղական արտադրության վրա, գների բարձրացումը, որոնք ուղղակիորեն կամ ոչ անուղղակիորեն, ոչ ուղղակիորեն կապված են նաև կլիմայի փոփոխության բարձրաստիճան ազդեցության հետ, բարենամտ երկրի սղությունը, որը նույնպես անդրադառնում է աղքատության վրա, եւ աղքատ մարդիկ, ինչպես գիտենք, ավելի շատ իրենց եկամուտը ծախսում են հիմնականում բարենամտ երկրի հետ։ Հիմա, քանի որ գները ավելի բարձրացում են, բնականաբար դրանք դառնում են ավելի քիչ հասանելի։ Հակոբյանի խոսքով պետք է այնպես անել, որ տնտեսությունը համաչափ զարգանա, այդքան ակնառու չլինի գյուղի եւ քաղաքի տարբերությունը։ Եվ վերացնելով տնտեսական համաչափությունը, ավելի շատ ներդրումներ անելով գյուղերին, հատկապես հեռավոր, բարձրադիր, լեռնային սահմանամերձ գյուղերին, մենք կանխենք եւ կունենանք շատ խնդիրներ։ Մենք կնպաստենք երկրի համաչափ զարգացմանը, մենք կնպաստենք միգրացիայի կանգին, հա, արտագաղթի կանգին, մենք կնպաստենք, որ մարդիկ ավելի շատ շահագրգեր ունենք մնալու երկրում եւ արարելու, եւ սրա արդյունքում բնականաբար մենք կլուծենք աղքատությունը։ Միջոցառման ընթացքում պարգևատրվեցին այն բլոգերները, որոնց նյութերը առավել շատ ուշադրության էին արժանացել ընթերցողների կողմից։ Առաջին տեղը գրավեց Եղեգնաձորի քաղաքացիական կենտրոնի ներկայացուցիչ Վարդի Թեր Խաչատրյանը։ Նյութը ճիշտ է կհուրե, բայց ես չեմ ցանկացել, որպեսզի այն ունենա նաև տխուր ավարտ, այդպես պատճառով վերնագրել եմ Երջանի կապակա, որը նրանց հույս է տալիս։ Այսուհետ Հայաստանի պետական ճարտարագիտական և Հայաստանի պետական ճարտարապետության և շինարարության համալսարաններին կից բուրակում դու կարող եք հանդիպել աշխարհահռչակ Լեոնարդո Դա Վինչին, ավելի ստույգ նրա քանդակը, որ տեղադրվեց հենց այդտեղ այսօր առավոտյան, ի նշան Իտալիայի Ռոմուալդո Դել Բիանկո հիմնադրամի հետ 20-ամյա համագործակցության և այս երկու կարևորագույն բուհերի նախկին Պոլիտեխնիկական ինստիտուտի հիմնադրման 90-ամյա հոբելյանի կապակցությամբ։ Լեոնարդո Դա Վինչիի կիսանդրու հեղինակն է իտալացի քանդակագործ Դինո Դե Ռանիերին։ Նա իտալացի անվանի քանդակագործների տոհմից է, և ինչպես բացման հանդիսավոր առողջությանը շեշտում էին Հայաստանում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Բրունո Սկապինին և Ռոնուալդո Դել Բիանկո հիմնադրամի նախագահ Պաոլո Դել Բիանկոն, սա Հայաստանի հետ իրենց համագործակցության լավագույն դրսևորումներից մեկն է։ Ավելին, Պաոլո Դել Բիանկոյի խոսքով, այս պահից սկսած հայ-իտալական գիտամշակութային համագործակցությունն էլ ավելի մեծ շրջանակներ է ներառելու։ Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպանն էլ իր խոսքում շեշտում էր, որ հայ-իտալական համագործակցությունը հասնում է դարերի խորքը, և իրենք ընտրել են հենց Լեոնարդո Դա Վինչիի քանդակը որպես աշխարհի մեծագույն մտածողներից և հանճարեղ արվեստագետներից մեկի հենց այստեղ ներկայացնելու համար։ L'architettura sappiamo che non è soltanto una professione, è una scienza e un'arte. E il busto di Leonardo da Vinci vuole significare proprio questo binomio meraviglioso tra scienza e arte. Եվ Լեոնարդո Դա Վինչիան հենց դա է նշանակում լավագույն համագործակցությունը գիտության և արվեստի։ Այսօրվա հանդիսավոր առողջանը ներկային ոչ միայն բուհի ուսանողներն ու պրոֆեսորադասախոսական անձնակազմը, այլև մեր երկրի գիտության և արվեստի անվանի դեմքեր, ովքեր հենց այս բուհերի շրջանավարտներն են եղել։ Իսկ եթե միատ ինձ հուշեք, ոտքերով ես պրոցես ինձ կախվել եմ, բա վերջում ինչ եմ անելու, ոնց եմ ինչ։ Դուք առաջին անգամ եք զանգվել, այո, առաջին անգամ։ Իսկ ինչ եք անում։ Առաջին անգամ Հայաստանում Հայ Էքստրիմ կազմակերպությունը նախաձեռնել էր էքստրիմալ մարզաձևերի ցուցահանդես։ Տարբեր մարզաձևերի ներկայացուցիչները ցուցադրում էին իրենց սարքավորումներն ու հմտությունները։ Հրավիրել են այն մարզաձևերի ներկայացուցիչներին, որոնք համարվում են ոչ թե օլիմպիական, այլ էքստրեմալ մարզաձևեր։ Բայց իրանք որպես հաստատված պետության կողմից ընդունված սպորտաձևեր չեն։ Մեր նպատակը իրանց հավաքել, համախմբել, ճանաչացնել։ Այս ակերը արժեն 2000-3000 եվրո մոտ ամեն միակը։ Հետևի դիմացի ակերը։ Այս իրանք հայ։ Սրանց մեջ ենք բաղում ակերը։
որպեսզի չվնասվեն։ 100 հեծանիվը ակելով 7-8000 եվրո։ 4 անգամ 4 օֆրոուդ ակումբի նախագահ Արտաշեսն ասաց, որ այսօր իրենց մեքենաները չեն վարելու, ուղղակի ցուցադրելու են։ Ներկայացրել ենք թվով 4 մեքենա գումարած կես, լեգենդար Աստոն Մարտինի Մինի Կուպերնա, ինքը շատ հայտնի լեգենդար մեքենա է։ Շատ էինք ուզում նաև վարենք, բայց այստեղ պայմաններ չկա մեր մեքենաները վարելու։ Մնացածների համար կա, բայց մեր համար, ինչպես տեսնում եք, ժայռեր չկա, քարեր չկա, բարձրքը վերելքն է, վարիչներ չկա։ Պարաշուտային սպորտի ֆեդերացիան ներկայացնող Քրիստինան այդ մարզաձևով սկսել է զբաղվել 14 տարեկանից։ Պատմեց, որ ծնողներն իմացել են իր զբաղմունքի մասին միայն իր 5-րդ թռիչքի ժամանակ։ Պարաշուտների տեսակները, թռիչքի ձևերը։ Իսկ ի՞նչ տեսակի պարաշուտներ կան, որ տարբեր տեսակներին են ներկայացնում։ Սկսնակների պարաշուտները, ինչո՞ւ սկսվում։ Միջնակ պարաշուտը, սպորտային եւ բարձր կարգի պարաշուտիստներ, որոնք կարողանում են 10 դրամանոցի վրա իջնել պարաշուտիստ։ Սա ուրեմն մեզ մոտ Հայաստանում ցավոք այդքան չի օգտագործվում, բայց ճիշտ կներ օգտագործել։ Նպատակը հետևյալն է։ Երբ որ մարդիկ գնում են սարեր, ձմեռ, այնտեղ որ ծնողսկի վտանգ կա, սա իրենց վրա հակած է լինում ամբողջ թիմի բոլոր անդամները, եւ ինքը ռադիո սիգնալ է տալիս։ Եթե որևիցե մեկը ծնողսկ փչավ ու մնաց ձյանտակ, կեսը մնաց կեսը դուրս է ընդադրել։ Նրանք ովքեր որ դուրսն են, սա փոխում են բանի վրա, ընդունելու վրա, ոչ թե ձայնի։ Իսկ նա որ ձանտակ է մնացել, իր վրա դա այդ մայաչոկը աշխատում է։ Ու դու կարողանում ես դրանով քո ընկերոջը ձանտակ գտնել։ Ու առանց սրա ոչ ոք սարերում չի գնում արշավց դաուկային արշավ, որտեղ ռեալ ու ես տեսել եմ այդ դեպքը, որ ծնոսկայի չէլ մեկն էր տակը մնացած հրացասպանացի, ու իսկով 20 րոպեն գտնել։ Expo-ին իրենց սարքավորումներն էին ցուցադրում նաև Սպիտակ Փրկարար Ջոկատի մասնակիցները, որի մասնագետները փոքր ՄՀ ռազմական կրթահամալիրի լիսաներին ցուցադրում էին էքստրեմալ իրավիճակներում առաջին բուժօգնություն ցույց տալու ձևերը։ Սպիտակը ընդհանրենք սիրտը կային են։ Հետո ասենց չափում ես, այսինքն մեջտեղից գտնում ես։ Հետո մեջտեղից էլ մի հատ է մեջտեղից մեջտեղից։ Այսինքն ձերը այսինքն ասենց այսինքն այդ մատերը պարասական իրավայր։ Ես մյուս ձերը մյուս ձերը մի քիչ առաջ է սնվում, որ այս ուժերը օգտագործվում։ Ու հերում ես։ Մի անգամ իստիկո մեզ է չաղայ։ Շաշիթո։ Այո։ Սխմի մի անգամ։ Այո։ Աբրիս։ Ճիշտ է։ Միրակե հարացա։ Երկու տարին մեկ անգամ կազմակերպվող Արևորդի բնապահպանական փառատոնի մեկնարկն այս տարի երկրորդ անգամ տրվեց կենդանիների դիմակահանդես շքերթով։ 500-ից ավելի պատանիներ տարբեր կրթօջախներից մասնակցեցին շքերթին իրենց պատրաստած կենդանիների դիմակներով, որոնք պատրաստել են աղբի թափոններից։ Միջավայրը այդ փոխային այդ աղտոտ այդ աղբը կարելի է օգտագործել ավելի նորմալ նպատակներ համար։ Կարող ենք պատրաստել օրինակ այսպիսի դիմակներ, օրինակ այս դիմակը կազմված է սովորական թղթերից, ամանից, այն աղբը, որը որ գտել ենք շրջապատում, հավաքել ենք եւ միացել ենք, ստացել ենք այսպիսի կերպարանքներ։ Ո՞նց է մտածել։ Այո, այս բոլորը մեր ձեռքի աշխատանքներն են։ Քանի գորտեր կան։ Ո՞նց է գտա։ Հիմնականը շուշերն է օգտագործել, որպես ո՞նց է մտածել, որ հենց այս տեսք պետք է լինի, հա՞ մտածել։ Դե միասին մեր նկարչության, մեր թատերական հասատուի հետ մտածել ենք եւ պատրաստել ենք ստացել անգեր հասնիկը, ոնց կարանք ստանանք ինքը նկարելա։ Մենք էլ պատրաստել ենք։ Տարբեր ձևեր է նկարել, բայց մենք էլ ընտրեցինք, որովհետեւ այս դուրներից եկավ։
Անահիտը պատմում է, որ դիմական դեշքերթին իրենց դպրոցը ներկայացնում է ջրային կենդանիների կերպարները, բարձրաձայնելով աղտոտված լճերի խնդիրը։ Լճերը աղտոտելը այնքան էլ գեղեցիկ չէ։ Մենք մի քանի տեսակներ նկարեցինք, սակայն այս գույնը եւ ոճը ավելի մեծ դուր եկավ եւ փորձեցինք ինչքանով կարողացանք պատրաստել այն։ Ես շատ ուրախ եմ, որ երեխաները իրենք են ընտրել հենց հայկական տեսակները, կենդանիները, եւ ընդհանրապես այս տարվա փառատոնը ուղված է վարի բնության կենդանիների պահպանության գործով, եւ այդ պատճառով որ ամենուրեք հետ կերեք տեսնում տարբեր կենդանիները։ Միջոցառման մասնակիցները դիմակները պատրաստել են վերջին 2 ամիսների ընթացքում։ Թիվ 130 դպրոցի աշակերտներ Սյուզին և Գայանեն պատմում են, որ թափոնները, որոնցով պատրաստել են իրենց դիմակները, հավաքել են դասընկերների օգնությամբ։ Դիմակները պատրաստելիս ընտրել են այն ամենը, որոնք դժվարությամբ են քայքայվում հողում և վնաս են հասցնում բնությանը։ Քանի որ նվիրված է կենդանիների պաշտպանությանը նաև, գազանանոցի տոնին է նվիրված, այդ պատճառով որոշեցինք, որ պիտի մարմնավորենք վիշապին, ու այդ պատճառով էլ վիշապին, ու հասկացանք, որ վիշապը բացի վնաս տալուց կարող է նաև օգուտ տալ։ Երևանի կենտրոնական փողոցներ դուրս եկած դիմակահանդես շքերթի մասնակիցներին ողջ ընթացքում ուղեկցում էին մարդկանց զարմացած և հիացած հայացքները։ Շատերին շքերթը հիշեցնում էր բրազիլական կառնավալները։ Գովելի է, միանշանակ գովելի է, որ գոնե կարելի է նույնիսկ ամենաանպետքական թվացող իրից բավականին հետաքրքիր, անգամ գեղագիտական հաճույք պարգևող հետաքրքիր բաներ պատրաստել։ Եվ ով է ասել, որ էկոլոգիական խնդիրների մասին պետք է միայն ցույցեր անել, կարելի է տոնախմբությամբ մարդկանց համոզել, որ ժողովուրդ սա մերն է, մեր հայրենիքն է, մեր արժեքներն են, և եկեք այլ կերպ նայենք այս ամենը։ Ինչպես 2009-ին, այս տարի նույնպես արևորդու շքերթը գլխավորում էր Գերմանիայի Բրեմեն քաղաքի Կոնֆուսո խմբի երաժիշտները, ովքեր իրենց ուրախ ռիթմերով բոլորին հրավիրում էին միանալ բնության պաշտպանությանը։ Վտանգված հայկական տեսակներից Վանակատուն և Արագիլն էին ներկայացնում շքերթի մասնակիցներից ոմանք։ Կարտոնի տուփից կտրել ենք թևերը, հետո տելեֆոնները ամրացրել վրան։ Իսկ ինչու են Արագիլ։ Որովհետև ինքը Հայաստանում տարածված է ու գրանցված է կարմիր գրքում։ Իսկ ընդհանրապես մենակ սա եք որոշել, թե չէ, Ոզնի նույնպես։ Վանակատուն։ Քոչիկի վրա դուտավ հավաքել, պատատել ենք, հետո երկրորդ չորացելա պատրաստել ենք քթիկը, քիթը վերան աչկերը, հետո ներկել ենք։ Դիմականդես շքերթին հաջորդեցին պատանեկան նվագախմբերի ելույթները Շառլ Ազնավուրի անվան հրապարակում, դրան հետևեց փառատոնի բացման արարողությունն ու ֆիլմի ցուցադրությունը։ Այս ամենը եզրափակվեց բացօթյա ռոք համերգով Բամբիր խմբի մասնակցությամբ։ Արդեն երկրորդ տարին Հայ շնասերների ասոցիացիայի նախաձեռնությամբ տեղի ունեցավ շների բաց ցուցահանդես, որտեղ ներկայացված էին շների շուրջ 40 ցեղատեսակներ։ Միջոցառման ընթացքում անցկացվեց գեղեցկության մրցույթ, վարժությունների ցուցադրություն և այլն։ Ասոցիացիայի նախագահ Վանիկ Հակոբյանի խոսքով նման ցուցահանդեսներն աշխարհում բավական ընդունված և տարածված են և ունեն ավելի քան 200 տարվա պատմություն, մինչդեռ Հայաստանում առաջին քայլերն են արվում այս ուղղությամբ։ Շները ներկայացվում են, ժյուրի անդամները գնահատում են շներին, տեսնում են ինչ աշխատանք է կատարվում, շունը ինչ որակ ունի կամ ձագուկը, ինչ հայրից, ինչ մայրից է, ինչ որակական հատկանիշներ ունեն, ստանում են իրենց գնահատականները։ Այս տարի բավական շատ էին ցուցահանդեսի մասնակիցները, նրանք, ովքեր եկել էին իրենց շների հետ, և պարզապես մարդիկ, ովքեր ցանկանում էին դիտել և նաև գնել որևէ ցեղատեսակի շուն։ Ծառայողականներն են տարածված, ավճարկաները, գերմանական հովաշները, ռոտվելերները ներկայացված են, չոբաները, այսպես ասած, կովկասյան հովաշները, փոքր ցեղատեսակներին շատ տարածված է հիմա մոդայիկ է դարձել, ասենք մարդկանց մոտ, Յորքշիր տերիերը և նմանատիպ ցեղատեսակի մի քանի։
Շների տերերից շատերն ասացին, որ կենթանում պետք է երեխայի նման պահես, պարբերաբար տանես պատվաստումների, հետևես սննդակարգին, որպեսզի զերծ մնա հիվանդություններից։ Նրանց խոսքերով այսօր Հայաստանում շների համար մատուցվում են տարբեր ծառայություններ, սկսած վարժեցումներից, բազմացումից մինչև վարսահարդարում և հագուստ, միայն թե պետք է այդ ամենի համար գումար ունենաս։ Անվնաս։ Հա, շրջապատի համար ոնց են իրան։ Շատ բարեհամբույր, խաղացող, ուշքը միտքը խաղալնա։ Որ փոքր էր, ոչ խաղալ գիտեր, ոչ մնան չխաղալ էր։ Սյունիք արդեն հոգնում քնում էր։ Ինչով ես գերակրում։ Փոքր ժամանակ չափի էինք տալի, նա արդեն ոսկորն էր, բացի ավից իհարկե։ Հա, հաղթում ենք, պահում ենք, իրան դաջայում, ուտը դաջայում ինքը շատ լավ ապարտամենտներ ունի։ Գերմանական հովաշում։ Ոթյան հրասեցի ունիվերսալ, ուտը համ պահատա, համ հայրսի, համ նվիրված շում, իմ ամեն է սիրած թե Ցուցահանդեսին ներկայացված էին նաև բավական ագրեսիվ շներ, որոնք իրական վտանգ են ներկայացնում շրջապատի համար։ Այդո։ Ոչ մնա։ Ինքը կտողա։ Կամանի դեպքում։ Չէ, եթե մոդենալ սիրել բան։ Չէ, սիրել չի, խոր չի տրվում բանեկորսոներին։ Այն ինչ ցեղատեսակի շունա։ Դա իտալական տելեխրանից էլ է։ Տիկնապաշուններ։ Այս հեղատեսակը դարեր առաջ եղելա, հետո կորելա, հետո նորից էլի մարդկանց շնորհիվ հեղատեսակը վերականգնվել է։ Այ ագրեսիվ շում է, չեմ մի տեսա։ Տանն եք բանում։ Այո։ Չեք վախենում։ Չէ։ Ինքը տան անդամներին ոչ մեկին ոչ մի բան չի անում։ Իսկ շրջապատի համար ո՞նց է։ Նորմալ։ Եթե իրանց խելոք չփայեմ, բարձա։ Խնդիրներ կունենան շանհետ։ Այն նման ցեղատեսակներին ճարժեք ունեն այսօր հայաստանում։ Այսօր որով եթե տեղում առնեք, մոտ 1000-ից 1500 դոլար, եթե դասից ագալես մոտ 3000 դոլար։ Կինոլոգ փորձագետ Արթուր Թոսունյանն անդրադարձավ շների սննդակարգին։ Ըստ նրա հայերից շատերը տան անդամի նման են վերաբերում կենթանուն, նրան տալիս են այն, ինչ իրենք են ուտում՝ թխված, կոնֆետ, մի խոսքով մի շարք բաներ, որոնք խորուրդ չի տրվում։ Սովորից շատ բան է պատված։ Երբ որ ցուցահանդեսին դուրս է գալիս, ֆիրտասը նկատողություն տալիս է, եթե խնամված չի դառնում, եթե մազի որակը լավ է, իսկ մազի որակը կախված է իր սննդակարգից, իր պահելաձևից։ Դա արդեն նկատվում է ու նկատողություն տալիս է։ Եթե լավ չի պահած, լինում է դեպքը, որ հանում են կրիված կենտանի, դա ասենք տվյալ կենտանու տիրոջ համար վիրավորական է դառնում, ինքը ձգտում է արդեն ավելի լավ պահի կենտանի, որպեսզի նկատողություն չստանաց ցուցահանդեսին, որովհետև պահում են, սիրում են կենտան, կենտանին շունը կոնկրետ, մարդու համար, շատերի համար, դա անգերա տան անդամը։